Արտեմ Անտոնյանը ծնվել է 1978 թվականի փետրվարի 8-ին Կապանում։ Սովորել է Կապանի թիվ 9 միջնակարգ դպրոցում։ 1996-ից 98 թվականներին ծառայել է Հայաստանի զինված ուժերում։ Ծառայությունն անց է կացրել Քարվաճարում։ Օրինակելի զինվոր էր, աչքի էր ընկնում կարգապահությամբ, հայրենասիրությամբ։ Արտեմն անսահման բարի ու կամեցող մարդ էր։ Բնության սիրահար, հարգված իր հարազատ Կավարտ գյուղում։ Ամենայն պատասխանատվությամբ վերմոտենում իրեն վստահված ցանկացած աշխատանքի։ Հազարավոր հայ երիտասարդների պես Արտեմն էլ ամեն ինչից վեր դասեց հայրենիքը։ 2020-ի հոկտեմբերի 5-ին մեկնել է պատերազմ, զոհվել է հոկտեմբերի 14-ին Ջրականում, մարտական առաջադրանքը կատարելիս։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով Արտեմը հետմահու պարգևատրվել է մարտական ծառայություն Կապանի քաղաքապետի որոշմամբ Կապան մեդալներով։